Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Բարձրաց պարոն Չելինգարյան, շնորհակալ եմ, որ եկաք այս ուրույցին։ Պարոն Չելինգարյան, երեք առաջ միջնորդը հայտարարեց, որ Ադրբեջանը մերժում է բոլոր հնարավոր հարթակներում բանակցությունները, ինչը ստերության նշանակում է, եթե բանակցություններ չկան, ապա սա մեծ սպառնալիք է և խոսում է մոտալուտ պատերազմի մասին։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Բարև ձեզ, շնորհակալություն Մարիամ ջան։ Ուրեմն դե մեր ժամանակ պատմական գրքերը կարդում էին, շատ հիմա չգիտեմ կարդում են, չեն կարդում ես երեխանները, կամ ես ղեկավարները չգիտեմ կարդացել են, չեն կարդացել, որտեվ իրանք են հիմնականում երիտասարդ սերունդից։ Ուրեմն այն ժամանակ ինչքան հայ թուրքական կռիվներ եղել է ըստ պատմության աղբյուրների, միշտ հայերի հաջողության հասնելու պահին մի հատ զինադադարա տեղի ունեցել, մեկ էլ այդ զինադադարը փոխվել է ուրիշ բանի, հետո կամաց-կամաց էլի ի օգուտ թուրքերի է եղել։ Դրա համար երևի թե բոլորս էլ շատ են լսել, որ թուրքի դիվանագիտությունը ամենայն դեպս գոյություն ունի, ու նաև դա այսօր աշխատում։ Չեմ ասում հայերս հաջողություն մեջ ընկանք, չգիտեմ ինչ, բայց ըստ մեր ղեկավարության այսօր, այո, այնպես մի հատ նպաստավոր պայմաններում ենք, որ կարանք, չգիտեմ, այդ խաղաղության պայմանագիր, խաղաղության խաչմերուկ, չգիտեմ ինչ, դես դեն կնքենք, որպեսզի մեր համար շատ լավ կլինի, անձամբ իմ համար, թող սա պրովոկացիոն չլինի, չհնչի, անձամբ իմ համար դա անհեթություն է։ Այո, միշտ Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին ցանկանալու են, որպեսզի Հայաստանին ինչ-որ մի բանի մեջ գցեն, ասենց մի հատ կալցոյի մեջ ու նեղություն տան։ Դա այսօր այս խաղության խաչմերուկ դեսդեն, դա դրա մասին ընդհանրապես նրանք չեն էլ մտածում։ Նրանք մտածում են, ասենք, իրենց սև գործնանեն Հայաստանի հանդեպ։ Նրանք մտածում են, որպեսզի հայ չլինի, կամ էլ հայը լինի իրանց հպատակ, ոնց որ Արևմտյան Հայաստանում ա, ոնց ուզում են, այնպես վարվում են, ասենք, համարյա կրոննա փոխվել, ոչ թե համարյա, եթե ուզում ես ապրի, կրոննա փոխ եղի, դա այն ժամանակ եղել ա, հիմա էլ ապրում ա հետ, ճիշտ ա, մեր հայերն են գալիս են, մենք հարգանքով պատով, բայց մեծի մասամբ կրոննա փոխ են եղել, և իհարկե շատ դաժան, շատ վատ վիճակում են ապրում, լեզուն են կորցրել, իրենց հայկական ադատները, հագուստի տարազները մենք տենում ենք, շփվում ենք, գիտենք, որ հիմա դրա վրա են աշխատում, դրան են տանում թուրքերը։ Ոնես որ Արարատ Միրզոյանը, չգիտեմ, գոնե շնորհակալ եմ, որ այդքանն ասել ա, բայց դա նա ասեր չասեր, համենայն դեպս իմ նման լրահոս են ապահում, լուր են ապահում, դրա համար ինչ եք անում, որպեսզի պատերազմ չլինի։ Դուք խոսում եք խաղաղությունից, Ադրբեջանն ասում է ոչ մի խաղաղություն, դուք ասում եք զորքերը հայելային հետ քաշել, Ադրբեջանն ասում է ես զորքը հետ չեմ քաշում, կամ որ դուք քաշում եք, օրինակ Սյունիքից զորքը հետ եք քաշում, Նախիջևան եք գնում։ Մարիամ ջան, Ես էսօր որոշել էի ջղայն չխոսամ, մի քիչ հիվանդանոցների հետ բանի մեջ եմ, բայց ընդունելի է իհարկե ձեր ասածը, շատ ճիշտ եք ասում, ցավոք սրտի այդպես է, ես ասում եմ շնորհակալություն, գոնե որ այսքանից հետո մի բան ասում են, ես շնորհակալություն հետի նկատի ունեմ, չեմ ասում նրա ընդհանուր գործելաոճի համար։ Սյունիքի ձորքը հետ քաշելա, օրինակ ես չգիտեմ ախր գրվում է տանտեր Facebook-ներում, գրվում է, որ ընդ է կադաստր չի աշխատելու Մեղրիում, ես չի աշխատելու, են չի աշխատելու, մի հատ պաշտոնական լուր չկա։ Այսօր ես պատահական լսեցի, որ Նիկոլ Փաշյանը իր մի հատ հարցադրման ժամանակ, չգիտեմ էլ դա շուտվա էր, թե չէ, ասաց սահմանամերձ գոտիներում չգիտեմ ինչքան տներ ենք սարքում։ Հիմա օրինակ ես, ասենք, մեղրեցի եմ, եթե ընդեղ չկա կադաստր, չկա ռեգիստր, չկա որոշ պետական օղակներ, որ ես ընդեղ շփվեմ, ես խիպը, օրինակ, Մեղրիում ապրեմ,
Ասենք մի նուր ուտելու համար ես Մեղրիում պետի ապրեմ, ինչի մար ապրեմ։ Եթե ես մի հատ կադաստրապետ լինելու, ես չգիտեմ քանի կիլոմետր պետի գնամ, որ ես հասնեմ այդ կադաստրին, այդ ռեգիստրին, չգիտեմ ընդելիքը բաներ կա։ Քի պետի ես փոխանակ ասենք Մեղրիում, Շամշադինում, Պաշիրում, տենց այդ ծայրամասային տեղերը ասենք Նոյեմբերյանում մի քիչ ավելի շատ չգիտեմ ինչ անեմ, որպես ժողովուրդը կպչի այդ սահմանամերձ գոտիներին, այտենց բաները վերացնում են։ Իհարկե Մեղրիից թեկուզ մի զինվորական հանելը շատ դաժան է, տոյ Զանգեզուրից։ Դրա բացատրությունը, չգիտեմ, երեկվա մամուլից իհարկե լսեցինք, որ մոտ 230 ոչխար են տարել։ Հիմա ինչ տարբերություն, Մեղրիից տանեն, տեղ յուղից տանեն, համենայն դեպս ովով ես 44 օրյայն տեղ յուղի մաչկի առաջ նա եղել, մենք հետ այդ դիմացի սարերում ենք եղել, ենտեղից 230 ոչխար տանել, դա գիտեք ինչ է նշանակը, դա ահավոր խայտառակություն է։ Ոս տերը կանգնում ասում, եկել են 6 հոգով, 5 հոգին անզեն, մի հոգին զինված, 16 տարեկան երեխայի մոտից տարել 230 ոչխար, ինչ ա նշանակը։ Ու մենք էլ ասում ենք պետություն ենք, դա ինչ պետություն, օրինակ դա ինչ ա նշանակը։ Կարանք ասենք, հիմա այդ երեխու հոգեբանականը, թե երեխեն կապրի, չի ապրի, թե հիվանդ կապրի, թե չգիտեմ ինչ, երանի մազը չծրվի, բայց այդ երեխու աչքի առաջա լինելու միշտ իրան նվաստացված վիճակը։ Ոնց գան վեկալ են դեմից 230 ոչխարը, վերջին հաշվով 230 մատիտ չի, 230 ոչխարը, ոնց։ Այսինքն այդ կամաց մտնում են գյուղեր, այսօր ոչխարը կտանեն, մյուս օրը կովերը կտանեն, մյուս օրը հավերը կտանեն, այդ բան չի լինի, արդեն մեր երեխեքին, մեր հարսներին, մեր աղջիկներին կտանեն։ Ու կտանեն, խիչ են տանեն, խիչ են տանեն։ Այսինքն ով նախ մենք գիտենք Թուրքի ավազակ լինելը, դա պատմություններից եկած բան է, այդ իր տեղը։ Ասենք ինչքան էլ նա բանանի, չի կարա այդքան տենց գրագետ զարգանա, որպեսզի ասենք տենց բաները չանի, նա պարտադիր է անելու այդ գողություններ, թալան, նա պարտադիր է անելու։ Հա հիմա ինչ խաղաղության պայմանագիրը ինչ է տալու Թուրքին, անգրագետ Թուրքին խաղաղության պայմանագիրը ինչ է տալու։ Նա մեկ է իր ոտնե ձգությունը անելու է մեր ժողովրդի, մեր գյուղի, մեր անասնապահների, մեր անասունների հանդեպ նաև ոտնածկությունը միշտ անելու։ Հանեց որ դա մի քիչ աբսուրդն է հարցը, ես չեմ հասկանում ու չեմ էլ հավատում, ու Թուրքը դրան չի էլ գնա, Թուրքը այսօր մետր առաջ է գալի, այդ հայելային Թուրքի, բայց ինչ է զորքերի հետ քաշում է, դեսա դենա, ում հայելայինն է, այդ որն է հայելայինը, դե ասեք տենանք 44 օրյայի ստորագրումից հետո հայելային ինչ արվել։ Խնդրում եմ, մեկը թող կոմենտ կգրի, կամ ինչ են ապուշ, որ փողեր վերցրած կոմենտ գրողների մասին չի խոսքը, նորմալ գրագետ մի մարդ թող վեկալը գրի, ասա այ մարդ, այ Սեյրան ջան, խի ես դենց ասում էլի, ես մի բանը Թուրքը հայելային արելա, են ինչա, նոյեմբերի 9-ի հա երևի պայմանագրից հետո, ասեք էսիշ բանը հայելային սիրուն արվելա, մեր կողմից չէ, մեր կողմից շատ բան էր արել հայելային, դաժանը խոշորացված, խոշորացույց հայելային արվել մեր կողմից, իրանց կողմից ասացը կարա, չէ, ես կանը արել ենք, մենք ես մի պուճուրներ արելա Թուրքը, տես բան չի կարալի, չի լինի, չի եղել պատմության մեջ, չկա ու չի լինի, հավատացեք, չի անի, Թուրքը մի մետր իրա նստած տեղից չի գնա, Թուրքին միջև չկզծնես, բերանն էլ մի բան չդնես, նա չի գնա, ասենք խոսքի մի հատ ոտի բութ մատ էլի, դնես ասես զբաղվի, նա չի գնա, Թուրքա, նա դրա համար ա ծնվել։ Ասում եմ, որտեղ ուզում է Թուրքի ոտքը, դա դառնում է Թուրք արունա տալել է, թողերը չի մտնում, հիմա շատ դժվար են նրանք
ծրագիր իրականացնելու, ուղղակի դրածալի եւ լավ ճամփեք բանասարքում որ դանի, բայց էլի չկարալու, որտեղ այնտեղ նրանք կարող են տվել։ Բայց դուք ճիշտ եք, այո, պատմության մեջ միշտ էլ հանդիպել է ֆրազներ, որտեղ թուրքը ոտքը դնում է, կապ չունի որտեղա, արդեն իր սարքում է իր հայրենիքը։ Ես ասել եմ, հիմա էլ մի անգամ կրկնում եմ, թուրքը եկել է մեր հայի, ասենք մեծ անասնա տերերի կողքին որպես հովիվ եկել է, դե ասել է մի կնիկ բերեմ պսակվեմ, ասել է բեր պսակվ, ինչ կա, հա, մեկի բերել պսակվել է, հետո ասել է մեր թաղից մեկը կա բերեմ, մի մարդ նա էլ է բերել, հա, հետել արդեն, նա էլ է պսակվել, հետո արդեն ամեք ներկու կնիկ, իրեք կնիկ, արդեն ամեքը 10-12 լակոտ էդ կնանիքը, ինչ է, հայ անասունը պահում են, հայի կաթը ծծում են, ուտում են, իրանց գործնային չեն անում ու բազմանում են, նրանց հեչ պետք չի, ոչ կուլտուրա, ոչ քաղաքակրթություն, ոչ քաղաքագիտություն, ոչ քաղաքականություն, ոչ մի բան պետք չի, մենակ նրանք լապեն ու առաջ գնան, շատանան, նրանց քաղաքականությունը դա է, նամանավանդ հայկական հողերում, այդ ձևի լիքը տեղեր եղել է, դարձրել են մոտավոր իրանց գյուղերը, ըտեղ էլ բնակվում են հիմա, որտեղից լարեցինք, որտեղից չլարեցինք, մնացին լարացնել են իրանց համարում, որտեղ նստած են դել են իրանց համարում, որտեղի վրա աչք ունեն ընդեղնել են իրանց համարում, խոսքի ասենք չգիտեմ են ձյունը դրած սարերի վրա չեն ապրել, են խենք իրանց տալի, դել չեմ կարում հասկանամ, բայց համենայն դեպը իրանցն են համարում են մնացած լրիվ տեղեր, անաց որ մի քիչ դաժան այս հայելային հետ քաշման հետ կապված, այս բազարը հլա շատ է գնալու, այս բազարով հլա մենք շատ ենք մխ կտալու, իրանք նաբարոտ իրանք առաջ են գալու, մենք չգիտեմ ինչ ենք մտածում, որ մենք էլ առաջ գնանք, մենք էլ ինչ-որ մի բան անենք, մի քիչ ես արդեն ես էլ եմ խախտվել, ես էլ չեմ կարող մտածեմ, բայց որ պիտի համակերպենք, համախմբվենք, որպեսզի չհամակերպենք այս ամենի հետ, ես խնդրում եմ բոլորին մեկ առ մեկ, ասենք այն Լևոնը կրվի հետ կապ չուներ նա, ասենք նրան մի կողմ դնենք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, գոնե մի ամիս երկու ամսով թողեք ձեր անցյալները, չէ, ես գիտեմ, ես գիտեմ, ես Ալիևին ի նկատի չունեմ, ես նախ ընդհանրապես, ես որպես հայ, որպես այն խժդժությունները չսիրող հայ, ես երեք անուն ասեցի, իսկ որպես օպոզիցիա, հա, որպես օպոզիցիա խնդրում եմ, օպոզիցիա մի խաղացեք, ժողովուրդ արդեն հիաստապվելա ձեզանից, ես ժողովրդի մեջ ապրող եմ, ես այդ պաշտոնյանների հետ ապրող չեմ, ժողովուրդը հիաստապվել է ձեզանից, օպոզիցիայի քանի օպոզիցիա կա, ով միասին մի տեղ մի մեխի չի հարվածում, նա հարվածում է այսօրվա կառավարության մեխին ու ձեզ խանգարում է, իրար հետ հավաքվեք մի սենյակում, իրար ձեր մեկնեցեք, իրար հետ նստեք խոսացեք որպես օպոզիցիա, որպես ընդդիմադիր, եթե կարողանում եք մի բան արեք, եթե չէ այսօր Հայաստանը ոչ օպոզիցիա ունի, ոչ էլ մի նորմալ կառավարություն, որ կարակ թուրքին այսօր պատասխան տակ, շատ դաժանա, չգիտեմ էլ ոնց ասեմ, բայց շատ տհաճա, դե գիտեք ինչ, ցավոտ, շատ ցավոտ թեմա է Մարիամ ջան, անցած տարի այս օրերին էր մեր այն բանը, այն զոհերը Վարդենիսում, ես ասեմ, այդտեղ եղբոր տղա եմ ունեցել, ես ծառայելուց ա եղել, ես մի 3-4 անգամ ինձ ճակատագիրը տարելա այդ տուն, տարելա այդ տուն ճակատագիրը, ես այնտեղ երեխեքին սենց ոնց որ նստել եմ, հետները հաց եմ կերել, ասենք որպես դաշտային, նու նա դաշտային բաներ կոչվում, ասենք ընեն չի որ վատ էր, չէ, տուն էր, ու անհասկանալի պայմաններում է տունը վառվեց, ես մեղ հոգուս մեղ չանեմ, չասեմ դիտման բեն արել, չգիտեմ ինչ, համենայն դեպս անհասկանալի էր, ընդե մեկնաս մախի, ինչ, էտիշ տեղ էին ապրում, դեզնե, շատ էլ լավ տեղ էր,
Պատերը մի մետր հաստ տուն էր, տաք տուն էր, իրա առանձին իրա խոհանոցն էլ կար, իրա բանն էլ կար, իրանց հենակետն էլ տեղից մոտ մի 30 մետր ներքև էր, ենտեղ էլ էին սիրուն, ամեն ինչը կազմակերպած էր, համենայն դեպս էդտեղ, ես սա որ ասում եմ, նաև ահագին շուտվա եմ ասում, այդ երեխեքի մեջ կային մարդիկ, այդ մահացածում ես պատվոգին շնորհակալագիր, որ գնացել եմ իրանց խելոք ծառայության համար տվել եմ, իմ համար շատ դաժան էր, բայց փաստը մնում է փաստ, որ եղավ, եղավ այն, ինչ որը պետք չլիներ ու մեզ այսքան, հա, ու գումարած դրան այն մնացած օրական մի բան ենք լսում, մեկը ինքնասպանություն, մեկը վթար, մեկը ձնիտակ, ախր այդ ամեն մեկը մի ընտանիք է, ձեր ցավը տանը, բա համ թուրքը դրսից կրակի, համ մենք ներսում այս բաներին առերեսվենք ու երեխա կորցնենք, տղա կորցնենք, ախր ամեն մի տղեն տղա է, ախր ամեն մի տղեն մի տան ճրակ է, ախր ամեն մի տղեն մի հատ հայ մեծ ընտանիք կարա դառնա մի 5-10 տարի հետո, այս ինչ ենք անում, կամ էլ ասենք չդառնա, որ բայն մնացածը տենում են, չէ որ այդ երեխեն վերջին հաշվով գնացել է ծառայություն ու ոչ պատերազմական ժամանակաշրջանում զոհվել է, հա հասկացան, բազար կլնի իրանց մեջ, ես կլնի, ամեն ինչ էլ կլնի, եթե պետք է տիրություն անենք, սկի մարդ տանը իրա երեխուն, իրա հայաթը չի կարամ նորմալ տիրություն անելի, բազարների բանի մեջ են լում, էլի ղալմաղալներ, չգիտեմ ինչ, ընդեղ էլ կարալի, հարց չկա, հասկացան, բայց այդ ամեն ինչին պետք է վերջակետ դրվի, վերջակետ դրվի այն առումով, որ եղածը հանգցնենք, եղածը հանգցնենք ոչ թե չգիտեմ ինչ ձևով, եղածը հանգցնենք մարդավարի, սենց ասեմ, թե չէ ինչ ա նշանակում, որ եկան մի զոհ, մի զոհ, մի զոհ, մի իդի լավ էլի, միչև որ մի օրը, միչև երբ, ինչի համար, բա մեղ չի ես ազգը, երեխենք, պահում, մեծացնում, ուղարկում, բանակ ու խնդրեմ, վերջեր սենց, վերջերս բան եղավ, արդեն լսում ենք նախադասություններ, որ պետք է սպառազինությունների հարցով, չգիտեմ բանի հետ համակարծիք լինենք, կամ չգիտեմ ինչ, հա, մի քիչ էսենց վատ բաներ կա, շատ վատ ու դաժան ու տհաճ բաներ կա, շատ անհարմար է, ես համենայն դեպս վատ եմ դա գնահատում, այսինքն ոնց կարանք մենք մեր ունեցածի մասին ասենք մեր թշնամուն, ես հաստատ համոզված եմ, որ մեր թշնամին ոչինչ չի ասի մեզ, կա սկամել կասի այն, այն որը որ հակառակն է, ես դրանում համոզված եմ, իսկ մենք քանի որ ազնվատողմ ժողովուրդ ենք կոչում, պիտի լրիվ ստանենք, սիրում գրենք, դեմները դնենք, ասենք ես ունենք, ես ունենք, Հնդկաստանն ես ատալի, Ֆրանսիան ես ատալի, Ռուսաստանից ենք բերել, ընդեղից են, ու դա ինչ, այսինք դա կոչում է, որ բանակ չունենք, կամ մի ուրիշ բան ասեմ, բոլորիս ասենք համար, դա գաղտնիք չի, որ հայի գենի մեջ կա, սենց են հայու գենը չեմ ասում, էլի, մեր գենի մեջ իրոք կան մարդիկ, որ, ասենք մեկ էլ տենում ես, մի հատ անենց բանը ստեղծեցին, որ համաշխարհային մակարդակով կատաստրոֆա լինում են մնացած ազգերի, մնացած ժողովրդի համար, ու դա, շատ հնարավոր է, որ այսօր ասենք խոսքի, թեկուս քպական ինչ-որ, ով ասեմ ասենք, Վալեն Սիմոյան կասեմ, Նիկոլ Փաշյան, չգիտեմ, մեկի ու մեկի ով էլ լինի, թորը, սրանից մի 20, 30, 40 տարի առաջ ստեղծի մի բան, որը որ կարա այս Հայաստանը սարքեն նույն Հայաստանը, որը որ մենք ժամանակներին պատմությունից ժառանգել ենք, համենայն դեպս քարտեզներով ու պատմական թեզերով, վերցնենք, այդ իրադրությունը վերցնենք մեր ձեռը, այսինքն դա դուք թույլ չեք տալի, բա որ ձեր թոռը իրոք այդ բանը անի, ոնց կարան, գնանք սպառազինության մասին, մի ազգի, որը մեզ ուզում է լիովին վերացնի, այդ ազգին տանք բան, դու ասա, աչոտ տանք, թե մենք ես ունենք, են ունենք, ես ենք ստեղծում, են ենք առնում, սրախապվելու ձևը ես է, նրախապվելու ձևը են է, հետաց բան ոնց կարալի ժողովրդը, մի քիչ դաժանա, խնդրում եմ նորից, օպոզիցիա կակ, չկակ, մարդիկ կան, անհատներ կան, հզորներ կան, տղեկ կան,
եկեք խելքի տվեք, տենանք ինչ ենք անում։ Սա ասեն չի լինի։ Խառնված է, այս մարդը խառնված է, մի անգամ ասել եմ, նորից եմ ասում, Հարգարժան, Փաշինյան, դուք վարչապետ եք, մի անգամ գոնե մի հատ թեկուս խոսքով մի սիլլա տվեք այդ ամբարոյականի ծնունդներին, որ մենք հավատանք քեզ, մի անգամ գոնե խոսքով սիլլա դու, ես սենց ինչքան, միչև ուր։ Շնորհակալություն։